Պաշտպանության նախարարությունը հերքել է հրապարակ օրաթերթի տեղեկությունը, թե ճամբարակում գիշերը վրաերթի ենթարկված զինվորները դժբախտ դեպքից առաջ վիճել ու ծեծել են իրար։ ՊՆ-ն նաև հերքել է, թե զինվորները գիշերը Զորամասից դուրս ճանապարհի վրա վազելիս եղել են հակագազերով։ Միևնույն ժամանակ Պաշտպանության նախարարությունը մանրամասներ չի հայտնել դեպքի վերաբերյալ։ Օգոստոսի 19-ի երեկոյան 9-ին ճամբարակ տանող ճանապարհին բեռնատար մեքենան վրաերթի էր ենթարկել 7 զինծառայողի։ Նրանցից մեկը մահացել էր, մյուսները տեղափոխվել էին հոսպիտալ։ Մահացած զինվորը 1 ամիս առաջ է զորակոչվել բանակ։ Դեպքի առթիվ քրեական գործ կա հարուցված։ Բեռնատարի վարորդը ձերբակալվել է։ Պաշտպանության նախարարությունը նոր կադրեր է հրապարակել Սուրեն Պապիկյանի զորամասեր անակնկալ այցերից։ Ըստ պաշտոնական աղբյուրի նախարար Պապիկյանը եղել է մեջբերում բանակային դիրքերից մեկում, նաև նոր կառուցվող ամրացված շրջաններից մեկի շինհրապարակում։ Երևանի ավտոբուսներից մեկում վիճաբանություն է տեղի ունեցել հսկիչի եւ ուղևորի միջև։ Ըստ Նյուզեեմի մեր գործընկերների կադրերի, կանայք վիճել են ուղևորցի վճարի շուրջ։ Ռուսական զինուժը անօդաչու սարքերի կրկնակի հարվածով թիրախավորել է Ուկրաինայի Կրիվոյ-Ռոհ քաղաքի խոշորագույն առևտրի կենտրոնը։ Զոհվել է 6 մարդ, վիրավորվել 103 քաղաքացի։ Դնեպրոպետրովսկի մարզային վարչակազմի ղեկավարը հայտնել է, որ զոհերից մեկը ծանր վիրավորումից մահացել է հիվանդանոցում։ Шановні українці, українки, зараз в Кривому Розі рятувальна. Ռուսները շատ դաժան են, նրանք պարզապես հրեշներ են։ Մենք անպայման կպատասխանենք, հայտարարել է Վլադիմիր Զելենսկին։ Ըստ ուկրաինական լրատվամիջոցների գիշերվա ընթացքում ռուսական զինուժի ոչ մի ԱԹՍ հոբ համակարգերը չեն կարողացել որսալ։ Ավելի վաղ Զելենսկին հայտնել էր, որ երկրում գրեթե սպառվել են հոբ համակարգերը։ Ի պատասխան ուկրաինական զինուժը հարվածել է Սամարայի մարզի Օզոնի լոգիստիկ կենտրոնին։ Հարվածի հետևանքով խոշոր հրդեհ է բռնկվել։ Գելենջիկում եւ մոտակա արվարձաններում ամբողջությամբ սպառվել են բենզինի պաշարները։ Վարորդները դատարկ լցականներում հերթ են կանգնում ավելի քան 16 ժամ։ Նմանատիպ ծանր իրավիճակ է նաեւ Տուապսեում։ Վառելիքային այս ճգնաժամը պայմանավորված է ռուսական նավթավերամշակման գործարանների ուղղությամբ ուկրաինական ուժերի հասցրած հարվածներով։ Կանխատեսվում է, որ սեպտեմբերին դեֆիցիտն ավելի կսրվի մի քանի խոշոր գործարաններում նախատեսվող վերանորոգման աշխատանքների պատճառով։ Այս ֆոնին Զելենսկին հայտնել է ռազմաճակատից 1000 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ռուսական նավթավերամշակման գործարանի ոչնչացման մասին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթը օգոստոսի վերջին կլքի պաշտոնը, սակայն կշարունակի աշխատել իր քաղաքական թիմում։ Կատակելով մայիսին երկրորդ անգամ մայր դարձած խոսնակի մասին, Թրամփը նշել է, որ Քերոլայնը իր երեխային ավելի շատ է սիրում, քան իրեն։ Թրամփը նախազգուշացրել է, եթե հանրապետականները կորցնեն մեծամասնությունը 2026 թվականի միջանկյալ ընտրություններում, դեմոկրատներն իրեն իմփիչմենտ կհայտարարեն։ Այդ պատճառով նա կողմնակիցներին կոչ է արել ապահովել առավելագույն մասնակցություն ընտրություններին։ 9 ամսյա առաքելությունից հետո ԱՄՆ է վերադառնում Աբրահամ Լինկոն ավիակիրը, որին փոխարինելու է եկել Ջորջ Վաշինգտոնը։ Ըստ զինծառայողների հարազատների պատճառը նավի վրա սննդի ու տաք ջրի պակասն է եւ անձնակազմի հոգեբանական ծանր վիճակը։ Թեև ԱՄՆ պատերազմի գերատեսչությունը կտրականապես հերքել է ճգնաժամի մասին լուրերը։ Մինչև ամերիկյան ուժերը ռոտացիա են իրականացնում, Թեհրանն ակտիվացնում է հարևանների հետ շփումները։ Իրանի եւ Օմանի արտգործնախարարները հեռախոսով քննարկել են տարածաշրջանային զարգացումները, բանակցությունների վերսկսման հնարավորություններն ու առանցքային նշանակություն ունեցող Հորմուզի նեղուցում նավագնացության անվտանգության հարցերը։ Դրան զուգահեռ Իրանի եւ Իրաքի միջև ստորագրվել է սահմանային անվտանգության ապահովման վերաբերյալ նոր համաձայնագիր եւ փոխըմբռնման հուշագիր, հայտնել է Իրանի խորհրդարանի ղեկավար Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Իսմայել Բաղային դատապարտել է Թեհրանի դեմ ԱՄՆ նոր պատժամիջոցները, նշելով, որ դրանք ՄԱԿ-ի անկախ անդամ պետությունների վրա ԱՄՆ արտատարածքային ինքնիշխանություն պարտադրելու փորձ են։ Իրանի դեմ նոր տնտեսական պատժամիջոցների մասին ԱՄՆ-ի հայտարարությունը շատ ավելին է, քան մեկ պետության դեմ անօրինական տնտեսական պատերազմի շարունակությունը։ Սա ՄԱԿ-ի յուրաքանչյուր անկախ անդամ պետության նկատմամբ արտատարածքային ինքնիշխանության հաստատում է, ասել է Բաղային։
Շուրջ 4 ամիս տևած աշխատանքներից հետո Արաբական Միացյալ Էմիրություններն ավարտին են հասցրել Աբու Դաբիի վառելիքային պահեսների շուրջ ծավալային մետաղական կառույցների մոնտաժումը։ Այս պաշտպանական ամրությունները նպատակ ունեն ռազմավարական նշանակության օբյեկտները զերծ պահել իրանական անօդաչու թռչող սարքերի հնարավոր հարվածներից։ Թուրքիան սկսել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի նկատմամբ միջազգային հետախուզում հայտարարելու ուղղությամբ գործընթաց։ Արդարադատության նախարարության տվյալով պատճառը Գազա մարդասիրական օգնություն տեղափոխող Ազատության գլոբալ նավատորմի ակտիվիստների վրա զինված հարձակումն է։ Ստամբուլի դատարանը Նեթանյահուին ձերբակալելու օրդեր է տվել ցեղասպանության եւ մարդկության դեմ հանցագործությունների մեղադրանքով եւ արդեն պահանջել է Ինտերպոլից նրա նկատմամբ կարմիր ստանուցում հրապարակել։ Օդում վառելիք են ստանում երկու չինական գործանիչները։ Դրանք թռչում են դեպի Եգիպտոս։ Չինաստանից այս երկիր օդային հեռավորությունը մոտ 7000 կիլոմետր է։ Թռիչքի տևողությունը 10 ժամից ավելի։ Չինական զինուժը Եգիպտոսում մասնակցում է համատեղ զորավարժության։ Քաղաքակրթության արծիվներ զորախաղերը Չինաստանի եւ Եգիպտոսի ռազմաօդային ուժերի միջև անցկացվող երկրորդ համատեղ վարժանքներն են։ Հայտնի է, որ Չինաստանը Եգիպտոս է բերել գործանիչներ, լիցքավորող եւ տրանսպորտային օդանավեր, վաղ նախազգուշացման եւ ռադիոէլեկտրոնային պայքարի օդանավեր, ինչպես նաև ուղղաթիռներ։ Այս քայլով Պեկինը ցուցադրում է մեծ հեռավորությունների վրա մարտական ավիացիա տեղակայելու իր կարողությունը։ Արագ տարածվող անտառային հրդեհը մեկ օրում 400 հեկտար տարածք է այրել Իսպանիայի Սիերա Կալդերոնան շրջանում։ Մարզի իշխանությունը հայտարարել է վտանգի երկրորդ մակարդակ եւ շտաբ տարհանել կրակի գոտում գտնվող բնակավայրերի բնակիչներին։ Կրակը բռնկվել է 5-շաբթի կայծակի հարվածից եւ տարածվել 11 կիլոմետր երկարությամբ։ Տեղանքը եւ քամիները խիստ դժվարացնում են հրդեհաշիջման աշխատանքները։ Ավելի քան 250 փրկարար հատուկ ավիացիան պայքարում են կրակի դեմ։ Իսպանիայում ամբողջ տարածքում է պահպանվում անտառային հրդեհների բարձր վտանգը։ Մինչև օգոստոսի 19-ը երկրում այրվել է մոտ 297,000 հեկտար տարածք։ Սա կազմում է Եվրամիությունում այս տարի անտառային հրդեհներից տուժած ընդհանուր տարածքի գրեթե կեսը։ Մոչի անունով 10 մետրանոց փչովի կորկին արդեն սկսել է բնակվել Հոնկոնգի մոլերից մեկի տանիքում։ Կենդանիների համար նախատեսված այս հանգստի գոտում մոչին մեծ հետաքրքրություն է առաջացրել այցելուների շրջանում։ Բնակիչները հիացած են շան իրատեսական ու փափուկ տեսքով, ինչը շատերին հիշեցնում է իրենց իսկ ընտանի կենդանիներին։ Երեկոյան ժամերին տանիքում անցկացվում է նաև փափկամազ ընկերներին նվիրված լուսային եւ երաժշտական հատուկ շոու։ Մարմնամարզիկ Արթուր Ավետիսյանը դարձել է Եվրոպայի առաջնության ոսկե մեդալակիր, զբաղեցնելով պատվավոր առաջին հորիզոնականը։ Նա ոսկե մեդալ է նվաճել օղակներ վարժությունում։